ԱՄՆ նախագահը սպառնացել է ոչնչացնել Իրանի կամուրջներն ու էլեկտրակայանները։ Դոնալդ Թրամփը սոցցանցում գրել է, թե ԱՄՆ բանակը, որն աշխարհի ամենամեծ եւ ամենահզորն է, դեռ չի էլ սկսել ոչնչացնել այն ամենը, ինչ մնացել է Իրանում արդեն 1 ամսից ավելի ընթացող պատերազմից հետո։ Հաջորդ թիվ կամուրջներն են, հետո էլեկտրակայանները։ Նոր ռեժիմի ղեկավարությունը գիտի, թե ինչ պետք է արվի, եւ դա պետք է արագ արվի։ Թրամփի հայտարարությունից առաջ ԱՄՆ-ն հարվածել էր Քարաջ քաղաքը Թեհրանին կապող նոր կառուցվող կամրջին, սպանվել էր 8, վիրավորվել մոտ 100 մարդ։ Իրանի արտգործնախարարը հայտարարել է, որ քաղաքացիական ենթակառուցվածքներին, այդ թվում անավարտ կամուրջներին հարվածելը իրանցիներին չի ստիպի հանձնվել։ Իրանի բանակի խոսնակ Էբրահիմ Զոլֆաղարին զգուշացրել է, եթե ԱՄՆ-ն շարունակի այս սպառնալիքները, Իրանը կհարվածի տարածաշրջանային էներգետիկ ենթակառուցվածքների եւ ամերիկացի բաժնետերեր ունեցող տեղեկատվական եւ հեռահաղորդակցության ոլորտի ընկերությունների վրա։ Իրավիճակը չի հանգուցալուծվում Հորմուզի նեղուցի շուրջ, որտեղով անցնում է աշխարհում սպառվող նավթի մոտ 20%-ը։ Բահրեյնը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բանաձև է ներկայացրել, որն անդամ պետություններին լիազորում է ուժ կիրառել նեղուցում առևտրային նավերի անվտանգությունն ապահովելու համար։ Բահրեյնի արտգործնախարարն ասել է, որ հարցն արագ արձագանք է պահանջում, քանզի Իրանի գործողությունները սպառնում են ողջ աշխարհին։ Վստահ ենք, որ բանաձևի նախագիծը համապատասխանում է միջազգային իրավունքին եւ ՄԱԿ-ի ծովային իրավունքի մասին կոնվենցիային, որը երաշխավորում է նեղուցներով անարգել անցման իրավունքը, ի տարբերություն այն ամենի, ինչ այսօր անում է Իրանը։ Իրանի արտգործնախարարը սադրանք է որակել բանաձևը եւ կոչ է արել դեմ քվեարկել։ Ըստ Աբբաս Արաղչիի, այն միայն կբարդացնի իրավիճակը։ Չինաստանի դեսպանը եւս դեմ է արտահայտվել։ Ներկա պայմաններում անդամ պետություններին ուժ կիրառելու լիազորություն տալը կնշանակի ուժի անօրինական եւ անխտիր կիրառման օրինականացում, ինչն անխուսափելի կհանգեցնի իրավիճակի հետագա սրման եւ լուրջ հետևանքների։ Բանաձևի քվեարկությունը նախատեսված էր այսօր, սակայն հարցը հանվել է օրակարգից առանց բացատրության։ ԱՄՆ-ից հնչող սպառնալիքների ֆոնին Իրանը բանակցում է Օմանի հետ Հորմուզի նեղուցը համատեղ կարգավորելու կանոնակարգ մշակելու շուրջ։ Ասիական շուկաները դրական են արձագանքել այս լուրին, նավթի գինը սակայն դեռ բարձր է $109 սահմաններում։ Պատերազմի 35-րդ օրը Իրանն ու Իսրայելը շարունակել են փոխադարձ հարվածները։ Իրանը պնդել է, որ ամերիկյան F-35 կործանիչ է խոցել երկրորդը պատերազմի ընթացքում։ ԱՄՆ-ն չի հաստատել դա։ Իրանը Քուվեյթում երրորդ անգամ հարվածել է նույն նավթավերամշակման գործարանին, նաև էլեկտրակայանի եւ ջրի աղազերծման գործարանի։ Եմենի հութիներն էլ հայտարարել են, որ բազմաթիվ հրթիռներ են արձակել իսրայելական թիրախների վրա։ Իսրայելի բանակը հայտնել է, որ արևմուտքի կողմից ահաբեկչական ճանաչված Հեզբոլլայի 15 անդամի է սպանել Լիբանանում։ Պատերազմի այս թեժ պահին ԱՄՆ պաշտպանության նախարարը պաշտոնանկ է արել բանակի շտաբի պետին, որը թոշակի կանցնի։ Դեռ հայտնի չէ, թե ով կփոխարինի Ռենդի Ջորջին, ում պաշտոնավարման ավարտին դեռ 1 տարուց ավելի ժամանակ կար։